Երևում է Սեմը ոչ մի բան չի խնայել։ Գոշե երևում է, այլ այդպես էլ կա։ Լավ, դե հիմա այդ կարևոր չի, ով ա օգնել, ինչ արել, կարևորը հիմա Սեդան ազատության մեջ է, ու լավ։ Ես սխալ բան չասացի։ Ինչ։ Ինչ, հեչ պետք չէր, որ իմանար։ Այ քեզ բան, ես որ չասեի, չէր իմանալու։ Դե իմանալու էր, բայց մի քիչ քիչ դուրել է Սեմի անունը, տեսնում ես ներվայնանում։ Հա, բայց ինչ ասեցի, իմ աչքի տեսածն եմ ասել։ Արեգին դուր չի գալիս, որ Սեմն է օգնել Սեդային։ Դրանում էլ եմ ես մեղավոր։ Չգիտեմ, ես չեմ հասկանում այդ տղան ինչի է անդադ պտտվում Սեդայի շուրջ, բաժանվել են, չէ։ Էլիա, ես ուրիշների կյանքով չեմ ապրում, ինձ դա հետաքրքիր չի։ Ես նույնիսկ իմ տղայի կյանքով չեմ հետաքրքրվում, ինձ համար ինչ տարբերություն, թե Սեմը ոնց ու ինչպես օգնեց Սեդային։ Ինչ ասեմ, ամեն դեպքում զարմանալ է այս ամեն ինչը։ Քիչ առաջ ոնց որ թե էիր, չի առաջարկում։ Հա, կխմես։ Հա, կխմեմ։